հաջորդ երգը որ մենք կատարենք ինձ համար շատ թանկ երգ է շատ թանկ կապված է ինձ համար շատ սիրելի մարդու հետ եւ ոգեշնչված է այդ շատ սիրելի մարդու գրած մի հոդված նամակից ով այդ ժամանակ գտնվում էր բանտում հիմա նա ներկայ է այստեղ Իմ սիրելի Դավիթ Մաթեոսյանի։ Իր այդ նամակ հոդվածը վերնագրված էր «Մենք ժպտում ենք», որ այնուհետև դարձավ երգ։ Նրանք մեզ ուրացան, բայց մեր հացը կերան, մեր թեթև քայլերին լարեցին թակարդներ, մենք նրանց խղճացինք, նրանք սխալ հասկացան, երկնեցին նորանոր ծուղակներ, մենք նրանց բերեցինք նորորվա երազներ, ջահել ճիչ բերեցինք ապագա օրերի, Նրանց հայացքը ափսոս վաղուց խուլ է դարձել մեր զնգում գրկաբաց երգերին, մեր սիրուն աղմկոտ երգերին, բայց մենք ժպտում ենք. Մեզ նայեցին, բայց ավաղ չտեսան, նրանց վախը ոռնաց, խեղված հրամաններ, նրանց մութը պատեց և քայլերը նրանց, բռնեցին արյունոտ ճամփաներ, նրանք մեր աչքերում իրենց վերջը զգացին, բութալով փնտրեցին փրկության ճամփաներ, Նրանք մեր ընթացքին ենք պատեր կանգնեցին, կապեցին սևակնած շղթաներ, կապեցին ուսահատ շղթաներ, բայց մենք ժպտում ենք. Սավացն է շուտով պարվելու աշխարին, կարունը դարնալու է իր տեղը շուտով, այս խութերն էլ անցած կայլելու են կրկին, մեր հանդարտ լուսավոր ժպիտով։ Շնորհակալություն։